Ըստ գողության տակ գտնվող ապրանքներն ու տրանսպորտային միջոցները, ապրանքներ տեղափոխող անձի կողմից կարող են հանձնվել մաքսային մարմինների պատասխանատու պահպանության։ Մաքսային մարմինների պատասխանատու պահպանությանը հանձնված ապրանքների և տրանսպորտային միջոցների հետ կապված Հայաստանի Հանրապետության մաքսային օրենսդրության համաձայն ապրանքներ տեղափոխող անձի կամ հայտարարելուի ստանդարտ ժամկետային պարտավորությունների կատարման ժամկետը պատասխանատու պահպանության ընթացքում կասեցվում է։ Պատասխանատու պահպանության ընթացքում արգելվում է ապրանքների և տրանսպորտային միջոցների օգտագործումը։ Պատասխանատու պահպանության հանձնված ապրանքներն ու տրանսպորտային միջոցները կարող են պահպանվել, մինչև դրանց պահպանման համար օրենքով սահմանված վճարի գումարի հավասարվելն ապրանքի մաքսային արժեքին։ Նշված ժամկետը կարող է սահմանափակվել ելնելով ապրանքի օգտագործման ժամկետից և պահպանման առանձնահատկություններից։